Arkeolog hayatından için teşekkürler. Sosyalliği araboyun tepside yerine yavaşçı koşmaz o kısmı hasmeli kutsadan kapitada. Yetkin imadrova danışına kodrat haydi oğuzca sosyalliği aşkader hayatlarının norasyet kutsadan dinlatmeli. Aşkadan kayın parmanadırı hayatlarının galı mizatı kütler yavadır mizatı. Borun ankam kodrat zamanatmeli ise Arap temperos ve arabe hansızın gel kutsatmeli en hayatlarını. Ընդհանրապես, մեծ ասամբյակի ընթացքում Հայաստանում սուվերենի քաղաքի եւ անկում ապրող բնակչության թվի ծածկագին ցնելիության ու ահռելի նոր հաստատած ազգագրի պայմաններում Հայաստանը կդառնա Սա ստացած միջտերածքը։ Սա շարունակությունն է 44 օրյա պատերազմի եւ այս քրթական սենարով Հայաստանի քրթական ռեժիմի ղեկավար անշուշտորեն առաջնորդում է մեր հայրենիքին դեպի ավագա, դեպի քրթական ավագա։ Գրեթե ամենօրյա ռեժիմով, գրեթե ամեն ժամ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետությունից նորանոր տարածքներ է հասցնում։ Դա անում է անաբնույթ եւ առանց բարակ։ Իսկ բացահայտելի դեպքում է Իսկ այնպես ինչպես պատերազմի օրերին հայկական ծրագրավորված պարտությունը ներկայացվում էր որպես թայլուն հաստանակ։ Այս պատերազմը հնարավոր կազմակերպված էր եւ ներքից վարվել այնպես, որպեսզի կոտրվի Հայաստանի դիմադրական դարպասը, որպեսզի լինեն շատ ժողեր, ընդ որում ժողվեն ամենանվիրյալներն ու հայրենասերները, որպեսզի բացվի թուրքերի ճամփան դեպի Հայաստանի սիրտ, որպեսզի հնարավոր լինի գնալ թուրքերի հետ երևակայական հաշվետման, իսկ իրականացում հաշվետման և կոմունիկացիաների բացման արտահայտության և պատրվակի դակ հայ ժողովրդի հայրազդման և ցեղասպանության երկրորդ և ավանդական փուլին Հայաստանի այս միանշյալ վերջին հատվածի միակատար ցեղասպան։ Նիկոլ Փաշինյանը ցուրք ադրբեջանական տանդեմին շահերի փաստացի գործակալն է Հայաստանում։ Չի եղել մեր պատմության մեջ երբեմե որևէ մեկ այսքան ծրկամոր, չի եղել որևէ մեկ այսքան անկեղորեն լուսախպատակ և չի եղել որևէ մեկ այսքան դավադիր, որ ժողովրդին տանի կոտորածի, իսկ երկիրը ցուցերի վրա հանձնի ցուցանում։ Նիկոլ Փաշինյան առաջինն է և նա պետք է վերջինը դառնա։ Մենք իրապես գործում ենք Հայաստանը, բայց Հայաստանը գործունելով մենք գործում ենք նաև ինքներս մեզ։ Այստեղ Սլենդերում մենք իրապես գործունում ենք Հայաստանը, բայց Հայաստանը գործունելով մենք գործունում ենք նաև ինքներս մեզ։ Այստեղ Սլենդերում կամ Մոսկվայում կամ ամեն անգամ Բեռլինում մենք հայք ենք, մենք մարդ ենք, եթե չունենք հայրենիք։ Կյանքը արժանապատվությունը չեն կարող փոխարինել բարեկեցության և անհայրենիության։ Դրանք անհամատեղելի է։ Մենք այսօր ունենք մարդկանց մեծ խմբեր, որոնք հայր են, բայց չունեն հայրենիքի գաղափար, որոնց իսկական հայրենիք իրենց ծամոքն է, իրենց հայրենիքները, իրենց հացը և իրենց խաղացքը։ Մենք ունենք մարդիկ, որոնք հիասթափված են և հրաժարվում են այլերի պայքարել։ Նրանք չեն հասկանում, որ հիասթափությունը խնդիրը չի լուծելու։ Նրանք չեն հասկանում, որ անդաստերությունը նրանց արևի չի փրկելու։ Նրանք չեն հասկանում, որ եթե հիմա, հենց հիմա նրանք չեն զբաղվում քաղաքականությամբ, ապա քաղաքականությունը մասնավորապես քրթական, քաղաքական քաղաքականությունը կզբաղվի նրանցով։ Հայրենիքի մասին այդ օրհասական պատմությունը մտածողները հայք են, մարդ են, ընտանիքի անդամ են։ Չեն կարող մեր ընտանիքի չտակ չափած հրաժարվողները լավ են մեր փոքր ընտանիքներում։ Ծնվածները ու հիասթափվածները, քնածներն ու հոգնածները բարականություն չունեն։ Նրանք քելով առանց պայքարի սպասում են, թե եթե իրենց մահվան մասին երազողության ու ծնվելու իրենց դիգը։ Նրանք ամբողջ անդարդերությամբ ստացում են և պատրաստ են ունենալ մահը։ Եվ մեզ իրենք են միացում այդ նույն մահվան բարան ընտանելու։ Բայց կան և մարդիկ, դուք, այստեղ և նրանք, որ Հայաստանում են պայքարում, որ տեսնում են, թե ինչ է կատարվում, որ դրան երկրի ուղիներն ու ոգապտում են, թեք և հայրենասիրություն պայքարելու մեր հայրենիքի համար։ Նրանք ցույցն են, ցնեն և դատարկ, և որքի են ելել ու փորձում են փրկել բոլորին։
da devir. Ebeği çocuk bir devir. Dasına kadar abor. Amin ol acı okamasını annen kendi vardır. Borçlar bu ve fakir kadar kadar anlamışını ve borçluktan borat baykarını hanun hayrını. Hayatlarının ay baykarı var ve yer borçun gelmeli. Ayser, men. Patişaderi hakkını men. Siz hiç karo renkiniz anel ayser. İkinci yekare vur açtır, okyanosis aç doğumun baykarı, patatkanı. Men, sizki amena kare vur, amena mes yev amena hızor hamaydı. Mer sizkinin mesi, kes yürküm, yetenira yetenir hayatlarına. Mer sizki, vur mer bazın barikamlar hayatlarının garoğanın en kis tesar sürem sürem sar sabahı. Mer, vur mes hamaydik nörgüle, vur amanızın Hacar kıncılar emeksin hayatlarını okuyun. Ben kengamına haruz kaygadan hamayn tasarlan. İstiyoğu, borçlu. Boran kan kopu, bayt bazmasız olmuş kocelo, mes borçları anı. Ayçıvın yevat kabez hayatlarını. Ben kevanat emeksin sürtüm. Ben arzu mesnayıp hayatlarını mesnolojim bıra. Ben kare vorin. Ben kev unen ki merdere işleriz beti arzu vorin. Այսօր սկսում հայտարար միջոցը Հայաստանի մեր միմաց իրենք ընտրելը ամեն ինչից կարծելով թե ժայլանի պես պահելով խնդիր իրենց չի մոտենա։ Իրենք այստեղ են, իսկ իրենց բարեկամներին չկարողանան դուրս հանել։ Սրբահայերի կամ այստեղ կոչված մեծ քրիստոնյա հիշտան հատվածը ընդհանրապես չի ցանկանում Հայաստանի հետ այլևս զորք ունենալ։ Կամ շարունակում է հետ խորհրդային 30 տարիների համորթալի բացակիցը ընդունելու այն ամեն ինչ Հայաստանի գիրազը դված ռեժիմներ արել է։ Բայց կա Հայաստանցիների և դիսկ սուրքինի աշող, բազմամատ դարձող ու առաջադար մի զանգվածը, որ օրեր առաջ մեր ծիծահայ հայրենակիցների պես որ չի եկանքներ, որ իստադան հայրենասերների խալոր, որ այլևս չի ծանգանում դրել։ Իսրահայ մեր հայրենակիցները իպրոս այսերայց Հայաստանցի գավազաններին իրենց տեղը ցույց տվեցին։ Ոչ մի ամբող օգեցին զիգոցում, այլև դրանով ալիք բարձրացին նաև հենց Հայաստանը։ Եվ ռեժիմը դրանով մի նոր մուտք հարված դիտակար։ Այսպիսի հարվածն է ռեժիմ։ Այսպիսի հարվածն է ռեժիմը մենք էլ պետք է հասցնենք։ Բայց ոչ միայն մենք։ Որպես ամենաբարեկեցիկ համայն պարտավոր ենք օգնելու ոչ թե առանձին ծրագրերի կամ անձանի Հայաստանում, այլ այն միակ քաղաքական ուժում, որ իսկական ժամանակ ընդունեցիք է և որ միակ ուղղությամբ ընդունեցիք համազան հարցերի, այս ծնվել է ծուրքի, Սևերի։ Ուրեմն քույրերի քնած անպատասխանատու և անհայերի հայեր։ Ինենք պատասխանատու հայրենանվեր, իսկական և ոչ թե կենս հայրենասերներ, և այս ճակատագրական բաժին ստացեն, ոչ ստացեն, և ոչ ստացեն մեզ հետ մեր համայնքը մինչեր։ Հայաստանում այլ է պատկանի ուչ ալիկա, այդ ալիկը մեր ձևերն է պատկացնել։ Պայքարեն ձևերից է, ծանցենք հայրենիքի մզինում է կրծանում, ոտենք ձևերին Հայաստանում հերացին և դավազանների կողմած կրծանում։ Դնենք ինչիսան Հայաստանակերտում մեր բորդելիակ տան և երկրի Ամերիկայի լուսահելի դարձանքից նոր Հայաստանի հիմքերը։ Այն Հայաստանը, որ կարող է ոչքի կանգնել, այն Հայաստանին, որ պարտավոր է ոչքի կանգնել, այն Հայաստանին, որ մեզ ամուրից հետո անպայման օրենք հպարտություն է տրել, ուրեմն ազգային ժողովրդական բեջերի հետ միասին մաքրենք Հայաստանը դավաճանների, խափանենք Հայաստանագործական ազգագործան բարձրաստիճանի ուսումնասիրումը, իսկ ուսումնասիրման պայմանակարի մեջ ավելի մեծացնենք հիմքերն ու ուժեղացնենք մեր ալիքը, դրսել աղբանոց մեծերու համար դավաճանների ու նրանց ուսումնասիրում ցուցադրությանը։ Կամ դեպերը Հայաստանում իշխանությամբ կգա երկրորդի երկիրը, կամ Հայաստան ցույց։ Սա արդյունավետ պայքար է, սա Հայաստանի քրթության համար պատերազմ է, պայքար մինչև հաղթանակ, պայքար մինչև ազատացում, ազատացում լինելու է, հաղթանակ լինելու է, դեպեր, դեպեր, դեպեր։ Օգնում հայեր, այն ճոփոփեցիք սա գրվաշի ինչ-որ մի խելահար ռեժիսորի կողմից կամ սցենարիստի կողմից,
tam senare vora görvele dogut turkakan adında canakan senaristleri kovmuş. Sık havalı yiyip, menk parta oren kaysamın içe kankhet, vora lepe menk esmen gordun hatı istese genom. Mesdene asıl os, hayrin hınaravoçi hafsen yete nefsun çelinen davatanmen. Մենք այսօր դա տեսնում ենք, Մերսի դավաճանը գնում է ռուս թուրքական ադրբեջանական սենարով։ Այն վերջի հայտարարությունը Լաչինիր Լաչինիրիցի, այն առումով, որ գենտարում են գտնվում 1920 թվականի քարտեզները, դա լծի սուտ է, որովհետև այդ թվականին թե Ռուսաստանը, թե Ադրբեջանը և թե Թուրքիան ոչ ճանաչված պետություններ են եղել։ Ես այդ քարտեզները դեմ տամ, դրանով դելիմիտացիա և դեմարկացիա անելը դա ստացում են առնվազն հանցագործությունը։ Սակայն Շակուշ բռնողը, որ այսօր վարչապետի պաշտոնն է գրավում, նա իր համաձայնությունն է տալիս և բարձր անդյուններին հայտարարում են, որ դա միակ քարտեզներն են և դրանով պետք է սահմանագրումը արվի։ Կրկին դա լծի սուտ է և բարձրագույն դավաճանություն։ Այսօր ասպարեզում, ամբողջ հայկական աշխարհի ասպարեզում, միակ ուժն է ազգային ժողովրդավարական բևեռը, որը դրոշը պատվել է այդ սենարը խափանելու համար։ Մենք էլ այստեղ Սյուրքի պարտավոր ենք ոտքի կանգնել, ինչպես նշվեց Հայաստանից հետո ամենամեծ համայնք ունեցող ամբողջ աշխարհում դա ԱՄՆ-ն է և Լոս Անջելեսն է։ Եվ այո, մեր ձայնը այստեղից շատ որոշիչ է։ Ես ցանկանայի հաջորդ մեր ֆիլմերին հազարավոր մարդիկ գային, որովհետև մենք իրավունք ունենք ցույց տալ մեր երկրի, մեր Հայաստանի կորուստը։ Մեկրեցի ցույց եմ, որ ես ձեր քնած եմ և ուզում եմ մեկը մեկին կնկնկի, ցույց եմ, որ ես գտնում եմ 1921 թվականում, այսինքն 1927 տարում, որովհետև ամեն ինչ կրկնվում է կոպի-պեստ եղած։ Ինչպես այն ժամանակ Կասյաններն ու Մռավյանները, Մյասիկյանները, Հումարձաները այսօր դավաճանների կանգնած են, ինչպես այն ժամանակ Խաբեցի ժողովրդին բոլշևիզմի գաղափարով մտցրեցին այդ ճահիճի մեջ, որը կոչվում է սովետական միություն, այսօր նույն սենարով, նույն Կասյանները, բայց այդ ազգանոններով, Ալյոնա Սիմոնյաններ, Սիմեմ Ռուբին Ռուբինյաններ, Նիկոլ Փաշինյաններ, նույն ծրագիրն են կատարում դավադրաբար, և դա կլինի վերջի մեր այսպես ասած էջը։ Մենք պարտավոր ենք ոտքի կանգնել, և այն ձեռքը, որը կբարձրանա ստորագրելու, դա կլինի ամսի 9-ին, թե 10-ին, տեսեք դա անել բաճի, որ ամսի 9-ին է ստորագրվելու։ Շատ հնարավոր է այս նշումների ներքո մեկ շաբաթ կամ երկու շաբաթ կամ երեք շաբաթ հետաձգվի այս ստորագրումը։ Բայց դա անպայման լինելու է, եթե մենք ոտքի չկանգնենք, դա լինելու է, անխուսափելի է։ Ես Շակուշ բռնողը օգտվում է ժողովրդի լռությունից, Հայաստանում սկսվել են նշումներ, բռնապետությունը այնտեղ տիրում, ինչպես տեսնում եք, բանակը կազմա լուծված է, ամբողջ բյուջեն ծախսում է ոստիկանության վրա, ինչի համար, որ այս զորյալների անվտանգություն ապահով է, ես նշում կարոտում, որ պատրեն ժողովրդի վրա։ Տարբեր ձևեր կա, բայց մենք այստեղ գոնե ապրում ենք ազատ երկրում և դուք տեսնում ենք այստեղի իշխանությունները, ոստիկանությունները, սատարում են մեզ, որովհետև մենք խաղաղ ցույց ենք դուրս եկել, այստեղ բռնակրություններ չկա, և այստեղից մենք պետք է սատարել ձևերի, որից ենք կրկնում, միակ ուժն է, որ այսօր այդ հարցը բարձրացրել է։ Մնացած շակերտավոր ընդդիմությունները պաստարկ այստեղ, ԼՊՊ, ՌՈԶ, ՍԵՌ, Հավասար Իլիկոն, դրանք նույն թիմն են, բոլորը կատարում են նույն պատվերը, որը գալիս է Կրեմլին։ Այն Կրեմլին, որը շատ շուտով փլուզվելու է, և մենք չպետք է մնանք այդ խորտակող նավի խարաների տակ, ուստի ոտքի ժողովուրդ, ինչպես նշվեց, մենք քայլեր ենք ունենալու դեպի հյուպատոսարան, ասում են բոլորը մասնակցեք, դա միակ մեր այսպես ասած Հայաստանի մի կտոր հողն է այստեղ, որտեղ մենք կարողանք կանգնել, և մեր ուղեղը ուղարկել Շակուշ բռնողին և իր մահմակին,
İgor. İgor. Sayın Yereko. Karasın çok sorbaş sağmez patrasi hamaya artır mektariye. Çavuma da meşaman zeliro meşan meştaner sağner korusner. Բայց այսօր երկիրը կանգնած է շատ ավելությանը պատմական իրավիճակի առաջ։ Սեղանին է դրված Հայաստանի որպես պետություն լինել չլինելու հարցը։ Սեղանին է դրված հայ ժողովրդի ինքնության հարցը։ Սեղանին է դրված մենք որպես իրավահաջորդ մեր պապական հայրենական հողերի չեն կարող պահանջել որևիցե արդարացի պահանջները չեն կարող ունենալ։ Այսօր մենք կանգնած ենք ճանաչման վիճակի առաջ և ամեն մեկս պատրաստ ենք մեր խոսքը, մեր երգը, մեր ձայնը իջուց դնելու ներկայացուցիչների, որ նրանք իրավունք ունեն միանգամայն որոշում կայացնել հայ ազգի թիկունքին։ Նաև այսօր դեմքերը, երեք տարի առաջ մենք խորհրդացանք, թե հեղափոխություն ենք արել, բայց մենք իշխանափոխություն էլ չարեցին, մենք դիմակափոխություն արեցին։ Այսօր դիմակների տակ բոլորի հոգում գտնվում են ռուսական գործակալների դեմքերը, որոնք ռուսական, թուրքական ծրագրերի հետ համատեղ փորձում են մեր երկիրը տանել վերջնական կործանման, հայաթափել այն փոքր հողատտորը, որ մենք ունենք և ուզում ենք պաշտպանել որպես հայկական աշխարհ, մեր ամբողջ քրտի հայության համար։ Մենք իրավունք չունենք ցույց տալ կողնելու նրանց միաժամանակորոշումների կատարածեն։ Այդ դավաճանության գլխավոր ապացույցներից մեկն է Փաշինյանը ստիպել է Սյունիքում գտնվող բոլոր բանակի, բոլոր մեր կենտրոնները հեռանալ Սյունիքից, դրանով ապահովելով Ադրբեջանի ազատ մուտքը դեպի Սյունիք։ Նա պատկում են այդ այդ դավաճան ծրագրերով, որով կատարում է Ռուսաստանի կողմից ճնշվող մեզ հասնող այն բոլոր ծրագրերը, որ Հայաստանը կտրեն Իրանին։ Սեպտեմբերին Սյունիքի միջանցքին միջանցքով ստեղծել թուրքական աշխարհի կապը, բայց մենք դա թույլ տալ չենք կարող։ Մենք շատ բարդություններ ենք ունեցել ազգովի, շատ բարդություններ ու դավաճանություններ ենք ունեցել, բայց որպես ազգ մեր մեջքը վեր ենք կանգնել, մենք միշտ կարողացել ենք պայքարել բոլոր դավաճանությունների ու դժվարությունների, հաղթահարել ենք ամեն ինչ։ Այսօր մենք միասին պետք է հաղթահարենք։ Մենք չենք կարող թիկուն կանգնել մեր հայրենիքին, որտեղ ապրելով, որտեղ ունենալով ամեն ինչ, բայց մենք հայրենիք ունենալով մենք օգտվում ենք մեր երկրը, մեր ինքնությունը։ Ուրեմն դեմ հայ ժողովրդի ազատության, մենք պետք է ներսում կանգնենք ազգային ժողովրդական բևեռին, որովհետև նրանք միակ հայկական գաղափարախոսությունն են տարածում։ Մինչև այսօր մենք ընտրել ենք անհատների և անհատները չկարողացան ապահովել մեր ազգային գաղափարը։ Միայն ազգային ժողովրդական բևեռն է, որ ունի այն ազգային գաղափարախոսությունը, որ խոսում են մեր ամեն մեկի սրտից, մեր ամեն մեկի հոգուց։ Մենք պետք է ներսում կանգնենք նրան և պայքարենք, որ ներկա իշխանությունները չկարողանան մեր կողմից, մեր անունից օգտագործել և որևիցե որոշում կայացնել։ Բոլորս միասին պետք է դեմ քվյարկենք, պետք է ներսու կանգնենք ազգային ժողովրդական բևեռին։ Հարգելիներ, տեսնում եք այստեղ այսօր ծածանվում են ոչ միայն Հայաստանի և ԱՄՆ-ի, այլ Հայաստանի մյուս բոլոր դաշնակից, բնական դաշնակից երկրների դրոշները։ Խնդրում եմ ցապ արեք այդ դրոշները։ Շնորհակալություն ենք հայտնում Հայաստանի բնական դաշնակիցներին։ Մենք անգամ բարեկարգում ենք հետևյալը։ Նիկոլ Հողատու, Նիկոլ Հողատու,
Nikol Hohatum! Nikol Hohatum! Nikol Heratim! Nikol Heratim! Nikol Heratim! Nikol Heratim! Nikol Davacan! Nikol Davacan! Nikol Davacan! Nikol Davacan! Nikol Davacan! Azatlıktan geri verin! Azatlıktan geri verin! Azatlıktan geri verin! Mehrum Miçak Çirinello! Mehrum Miçak Çirinello! Mehrum Miçak Çirinello! Mehrum Miçak Çirinello! Arkadaşlar Haymar! Arkadaşlar Haymar!
The question is whether we are to be or not to be. Our sworn enemies have been trying to oust us from our homeland for over a century. They tried to exterminate and expel us in 1895 to 1921 and partially succeeded. Then they tried a second time in 1988 to 1992, but they failed. They failed, but since September 2020, our arch enemies, Azerbaijan and Turkey, they have trying for the third time to eliminate us from our ancestral homeland under the auspices of the Russian Federation and with the support of extremist and fanatical mercenaries and foreign technologies, including from Israel and Turkey. We have already witnessed the surrender of important territories, including the Gem of Aksa, the old city of Turkey. Now, they are working to force us, our enemies, to force us to make new concessions and to establish Armenia as a corridor, in other words, for the Turkish world at our expense, may I see. Unfortunately, our state is yielding to these demands while trying to persuade our world. Really, they are trying to persuade us, the Armenians, and our depressed people that if we do not see the Berlin Corridor, enemy will take it by force and complete further losses. So what? What happens if tomorrow Ariel says, I need a corridor from Hisusayim Doğu'da to Aras, to Cebrail? Are we going to be one? This is where we stand now. These young people, we should not be deceived. We must take our voices, heard, and stop discussing at all costs for now. We are taking the lead, we are not taking the lead. Thank you. First of all, everybody, Hamako, Robert Kukian. Joe Kambayete. Yes. It's from Dr. Poulos. Yeresun tarihi elbette Nayar olmuş için sekurdan kalmış. But we can't be quarterback. We can't quarterback. Hayır, we can't quarterback. Hayır, quarterback'a bacayın olayı sohbiyle hiç başlarım ama. Kalmın işi ama yetta. Hiç eş ol. Yeterli kurdu insanlar. Yete aşmet bol. Rusun katan trajeliğin. Mektoriz kayolun keratanlığın. Hey ambasadörler, Noris Karven Hedorin, Noris Karven Hedorin Barçkan. Hayır, Lüya Gülüka, Niş Barçkan. Kikaro Hayır, Gülüka Kortes. Kimdi Hayır, Aman Şimurin Hayır. Ne, Nezi, Dare, Torbelen, Kortven, Torbelen, Borsesi, Bocun Çasmen, Çengar Vatı. Nimaya Çengar Vatı. Հխուլմի էր է, ոտքի կան ձեր վտրական ոչն ասեր և նորից ոտիկ կաննենք ունելան մեր հզոր հայրենից։ Ես եստեղից ոչ եմ ուղում Հայաստանի ժողովրդին նայր։ Ժողովուրդ, պահը որ հասական։ Տուներում նստե չի կարել։ Դուք պետք է դուրս գաք և կանխեք այս պրոբլեմը, որ ստեղծել են մեզ համար չորս նախագահները և ներկայ վարչապետը, այս նոր բան չի, մենք հենց այնպես չենք պարտվել։ 30 տարի դրել են հիմքը, որ ամեն մեկը իր գործն արեցել, որ մենք պարտվենք։ Հիմա այդ պայծառով մենք ունեցել ենք ծրագրված պարտություն, բայց մենք չենք ոչնչանալու։
մենք չենք ընդգծելու, մենք պետք է անենք ոգինիս, ինչպես որ ապրիլյան գործի նորի ոչնչացած Հայաստան, ոչնչացած Հայաստանը վերանա և ունեցավ իր հայրենիքը։ Եվ մենք այս անգամ ունենալու ենք ոչ կադետեի, գործակալների, կողմի, առաջնորդող հայրենիք, և դա ունենում է, մենք չենք պարտել և չենք պարտելու, մեզ տարել են պարտության ծրագրված, մենք դա չենք ընդունում, մենք պարտող ժողովուրդ ենք, մենք այն ժողովուրդն ենք, որ մինչ կողմից հավելենք, հիմա էլ նահանենք, ապի Հայաստանը, եթե ազատ անդա Հայաստան։ Այսում խոսք են տալիս ԱԺԲ-ի երիտասարդ համարտիրների Հայկ Անտանյանին։ Հայաստան ողջույն։ Ողջույն Հայաստան։ Հավատան են, ով որ եկել է այսօր, ով որ հիմա ներկայա, դուք իսկական հայ եք, լսում եք, բոլորը, բոլորին են ծածել, ով որ հիմա մեզին այվ անցնում է, իրանց էլ ով որ լսում է հայր այդ է, ուղակի ապարջյուն, մեր ասկե թտացը, թե ստեղցը Երևանցը, Ստեփանակերտը, ժողովուրդ, բոլորից նորակալ եմ իմ անունից, ջայլերի անունից, ինչի համար, առաջինը, գիտեմ ձենը շատ վատ ագալի, ես նոր ներթերում են, գիտեմ, ահավորա բոլորից վրա ազդում է, դրանով ներերություն, հաջորդանքան մեզ դրա վրա կաշխատային, հասկանալով, թե ինչտած բաղվածոն բոլորը, թե դասերով, թե գործերով, ես ինչտ բաղված են, դուք բաղված են, բոլորը տնտանիք ունենք, բայց մենք մեր ժամանակի ստրամադրել ենք, որ պիզիկապես տեսոր ներկալն են, մեր հայաստի դոխի Հայաստան դոխի կամնի, բոլորը պտին կամ թեղասպանվելու են, կամ ապրելու։ Հիմա ինչ հետ այդ ընտրում, ապրելու են։ Հայաստան, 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 Այդ եք միացել, այսօր ստենացել պայքարը, ստենացել կանքը, ստենացել ազգի ապական, վաղվորը Հայաստան չունենք այդ, ձեր երեխեն գնամ եմ բեկ չիտ ես պսած միտկներ եք պիտիս բանով են ասով, հայր ենք խոսա, չի մանա, ասի մամ, պապ, ուր է Հայաստանը, կարդզի վրա թուրսակ տենակ ադոր մեջոնա կան թուրսը, ինչ պատասխան ենք տալու, մեր պապերը տարգարը պնդել կրեն, հայար, մերն են ձեր ճանի, մեր պանդի մով են, մեր ուժեղ են, ով են չենք ասում ասում, թույլ է, դեն ուղտել է պատին տվել էտո, պատ է գրխով նա տվել, չէ տա այդ աշխարում մի հաշտ, որ մեր չապ դժվարություն Հավատան եմ հայ ժողովուրդ, հորդի տանմի, մենք որտես գլենդելի ժողովուրդ, որտես լոս անջելսի հայություն, այս երադույնը, այս երադույնը սուրպա, մայր Հայաստան, որ ասում են, դա ձեր մայրնա, ուղակի ձերկիր չի, որ գնես ճազվը կապե նստես խմես, ուտես, քայլես, դա տուրիստական երկիր չի վրանչայի ու անգնեիպես, Հայաստանը հայրենիքը, նստեի հայրենիքնա, մոց հեի, Հոբերտ Աբաջանի, Հիրայի Քարամի, ժողովուրդ ոչի կանգի, ուշտի արի, ուշալնելու, թոշնանելու ենք ոչի կանգի մենք հասով ենք,
Soracağım ben. Ne yapacak hayır? Testeste hayatta. Ne yapacak yerine tuz zaman gerek? Katılma. Durukla ben bozdum. Hayır. Evet. Soracağım Vahetagen Demir'in, niyaz azgayın uzunu,
որ դեզ են կանձել ռուս թուրքական տանդեմին։ Այս օրվա դրությամբ ոչ մի ընդդիմադրի ուժ չի քննարկում այս փաստաթուղթը չեղարկելու օգտին։ Բոլորն ասում են այս փաստաթուղթը պետք է կատարվի, ով է դեմ կանգնում, միայն ազգային ժողովրդավարական թեմերը, որովհետև ժողովուրդան Enkun Mikar Kaynoğlu'nun çıkanı var. Karga, Türk Mısuk'la Lenin Doğa'da Türk'le nefes getiren et zamanları zoru fazlısan maddel aracın hayat edeceğini ve Türkiye'de Kalaka'dan rekabar üstünü hemen artacak. Bor yetkan mayda kadar ince kadar ben sarpaya badum. İnce kadar ben. Ժողովուրդն է ոչ մի կանգնել, իր ցանկը բարձրացնել, ընդդիմյալներով, իրենց երկիրը սիրողներով, հողը պաշտոններով, և մենք հաստատ ենք տարում, այսօր մեր երկրորդ ճարտարապետն է, ժողովուրդ ոչ մի կանգնել, այլապես էլ փոքրիկ գովազդներ են կորցնելու, մենք դուք չենք տալու, երբեք, ասացեք խլեցիք մեզանից, էլի հետ եք գալու. Մենք ունենք միջազգային օրենք ճանաչված միակ պայմանագիրը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն ծանայնակ, ազգերի նիկայի կողմի ծնտուված, քանի երկիր է, ինքը հունսրին տվել այդ իրավունքը, որ գծվեն այդ սահմանները, որ են ճանաչված են միջազգային օրենք, ինչու պետք է այսօր մենակ Ադրբեջանը, Ռուսաստանը, Թուրքիան գծել մեր սահմանները, ինչ սովետական Հայաստան, հրե հիշեք, թե ոնց են 70 տարիների ընթացքում կտոր կտոր բարձումի նման կտրտելով մեր հողերը տիրացել, մեզ այսքան փոքրացնել, փոքրացնել, որոնք շունչ չունենանք, չշնչենք, խեղդվենք, չունենանք ոնց մի ճանապարհ այս վիճակից դուրս գալու։ Այն մեզ, որ հույսերը չեն կորցնելու, չենք թույլ տալու ստորագրին, եթե անգամ ինքը մատուցում է գեղեցիկ պատետավոր մարդ, միջանցք չի ասում, ասում է կոմունիկացիայի բացում, չգիտեմ, չի ասում միաբույսի ձևով է մատուցվում, այսօր իրենք պարտադրել են ոչ ստորագրին, ինքը ուզի ջուզի իրան ստորագրել են տալու։ Մենք ունենք կարիք ապագա հուսացման, այս 30 տարիներին մենք ապրել ենք նույն կարգետրի հսկողության տակ, ես չենք ունեցել ցածրացի ինքնիշխանություն, կարող եք ռոզում ենք, կարող եք հիմնում ենք, մեր ռազմավարական բոլոր օբյեկտները գույք պարտի դիմաց վճարվեց, բոլորը դավաճան են ժողովուրդյան, սկսած ՆՏՊ-ից վերջացրած սրանով, ՆՏՊ-ն սկսեց այս դրելա վերջակետը, ինչի համար մեզ ճանաչեց սովետական Հայաստանի իրավահաջորդ, ինչի համար, եթե մենք առաջին հանրապետություն ենք ունեցել, առաջին հանրապետությունը վերածնվելու է, մենք մեր համարում ենք առաջին հանրապետության իրավահաջորդ։ Ազգային ժողովրդավարական թեմերն է, որ այսօր փաստացիորեն պատրաստ են մերժելու այս ստորագրումը, նա չի թույլ տալու այս ստորագրումը, ոչ Նիկոլի պրոյեկտներ, ոչ է քոչի, ինֆորմացիա պլակի մեջ են պահել այս մարդկանց, չեն թողնում, որ լուսաբանվի, ինչ են ասում այս մարդիկ, երեք հորիզոնով Վարուժան Ավետիսյանին լսեիք, ով չի լսել մտեք Facebook, մտեք Իմեջ, մտեք Հորիզոն TV, մտեք նաև երեքվա հաղորդումը, թե ինչպիսի մանրակրկիտ ձևով Վարուժան Ավետիսյանը բացատրեց առաջին տարից մինչև վերջ ինչ ճանապարհով մեզ տարել են հարցրել այսօրվա պարտության, ինչ երեսով ենք մենք մեր զինվորների գերեզմաններին արձերելու, ինչ երեսով, որ այսօր հեսուսները չեն ուզում դիվաններից անեն, գոնե կար լսեն ինչ են ասում, եթե չեք էլ ճոգում, քաղաքականություն ինչ եք հասկանում, դուք իրավունք ունեք ձեր ապրելու իրավունքը պաշտպանելու, ինչ եք գլխիկոր գնալու ենք յատաղանի դաշտ,
հոգիտակ, մենք իրավունք ենք ինքնուրույն ապրելու։ Ժողովուրդ, չհուսահատվեք։ Ապա գաղութացում։ Մենք սկզբից մեզ այդ քուրդերի ու ռուսների սրիտակից դուրս գանք։ Չի լինելու Զանգեզուրի միջան։ Այս ճանապարհը բացվելու է հույսի հայաբուխության իրանից Հնդկաստանում, Վրաստանի, Հայաստանի չորս երկրների ճանապարհով, որը մեզ հնարավորություն կտա շնչելու, տնտեսապես զարգանալու և ազատվելու Ռուս-Թուրքական այսպես կապանքների։ Ժողովուրդ, դուք հասկացեք, ինչ կան հեշտությամբ մեզ այս պայծայի կարող ենք ենթարկել։ Դրանք 10 հատով երեխա են ունենում։ Հետը չեմ ունենում։ Ստորագրությունն է չլինի, դուք տվեցին սահմանները բացեցին, կարող են հողերն առնել, կարող են դուրս վեցնել, մեր այն ազգի գյուղացին, որ մի կտոր հողա քչփորում, որ պամիդորը կարող սատանի ծախի գործունը պաշտպանի, այդպես չի կարողանալու։ Հասկացեք վերջապես։ Ավելի լավ ունենի մտքի գլուխ, քան թղթի փոս։ Մենք պիտի դառնանք մեր համար իշխան երկի, դրա բոլոր հնարավորությունները և նախադրյալներն ունենք։ Հարկավոր է ոգի կանգնել, դիմել արևմուտքին, մեր բնական դաշնակիցներին, ովքեր որ պատրաստ են մեզ օգնելու, միացնում են մեզ գետի վրա տեսնել, այդպես չեն տեսնում։ Ոչ է միայն ժողովուրդ, ես իմ բաժին հայրենիքը չեմ ցույց տալու, ոչ տանտեսնամուն։ Այո։ Ցույց տալու։ Այո։ Արցախը, ես եմ քիլինելու Ադրբեջանի ծածկում, Արցախը Հայաստան է, այնտեղ շնչում է հայրենին, ես շնչելու է հայրենին։ Այո։ Շնչանալ։ Այո։ Ես ուրի տենով մենք հետ ենք տենելու, մեր կարդմանը, մեր մնացած բոլոր տարածքները, եմ արևմտյան Հայաստանի, եմ արևմտյան Հայաստանի էքսպանսիայի ենթարկված տարածքները, հարկավոր է խելացի դիվանագիտություն ունենալ, դուք կարում եք մենք չենք ունեցել դիվանագիտություն, ուղղորդել են այնպես, ինչպես իրենք են ուզեցել, ինչպես ռուսների շահն են ելադրել, ինչպես թուրքերի շահն են ելադրել, մեր կամքը ոչ մեկը հաշվի չի առել։ Ուրբի այսօր մենք ամեն ինչ փաստում ենք, սկսում ենք զրոյից, սկսում ենք ապա զահուտացում, իսկ ապա զահուտացման հիմքը հավաքվեն միազգային ժողովրդավարական դևերի շուրջը, այս տղաները մեր իրավունքներ են։ Իրենք հուսեցնեն անճիշտ ճանապարհային քարտեզը, որով մեր ժողովուրդը գնալու է հարատևման, այլապես մենք չենք գոյատևելու, նման սահմանները գտնելով չենք գոյատևելու։ Հիմա ես խնդրում եմ բոլորին, ժողովուրդ ջան, վանկարկենք ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան։ Մեզ հայման, դեր եղի քո երկրին, այն երկրին, որ կորցրել են, հետ է գալու։ Մենք ունենալու ենք մեր դաշնակիցները, և հետ ենք բերելու մեր երկիրը։ Ես չմտածեմ ճանկայնով պտի արուն ծախսի, ոչ, այդ արունը մեր կողին պատասել են ռուսները, թուրքերի հետ, ինչպես Շոյգուն ասեց, որ ինքը շատ խելացի, կազմակերպած պատերազմ է բարել հարավային Կովկասում, իսկ մենք մեր իրավունքները կարող ենք պաշտպանել միջազգային դատարանում, աշխարհը չոպով չի ծածկված, աշխարհը մեզ չի հարգի, եթե մենք տեղ չկանգնենք մեր իրավունքներին, դուք տեսեք հենց ժողովուրդ քրդերին, քանի միլիոն են, չունեն իրենց հայրենիքը նորմալ, մեր հողերն են խլել, այն մյուսների, այն մյուսների, ուզում են պետականություն և չեն կարող, դա մենք մեր պետականությունը ում ենք տալու, ինչի ենք քնած, ոտքի ելայ ժողովուրդ, Միրզոյան Հայաստանը լինելու, մի կրակ չկարտացեք, իրականությունը ձեր ուղեղում, ձեր երազը ուղեցեք, միացյալ Հայաստանի, ես տեսեք, որ չլինի, անպայման է լինելու։ Այո։
ներկցելու։ Մենք հաստելու ենք ստացել։ Այսպիսի տրամադրությամբ քայլեր կանում գնում մենք Ամերիկայում գտնվող փոքրիկ Հայաստան, որը մեր հյուպատուսարանն է։ Գնում ենք այնտեղ, հատուկ հայտարարություն ունենք անելու։ Ես պետք է դուք մեզ հետ գաք, անպայման եք եք ժողովության, բոլորը, հույս ենք տալու միաժան նահանգներում, որ մենք մարդ ենք, մենք արդ ենք, մենք արժանապատուն արդ ենք, ինչ կար կարող գլուխ մերը սրեն։ Հետո ինչ որ Նիկոլը գնում անտեղ, Վլադիմիրովիչ կանգնում են դրան, չի կարող գերել։ Ինչը ժառանգել է մի պետություն, որը գաղութացված է եղել։ Հիմա եկել է ապա գաղութացման ժամը։ Հավաքենք բեմերի շուրջը, Ժիրայ Սեմիլյան, Վարուժան Ավետիսյան, Արամ Պապյան, Հայկ Կարտիրոսյան, Վահեն Կասպարյան, Եգիշե Պետրոսյան, Կարինի Չուկասյան, Կարի Գերիազարյան, Եվ մնացած մնացած Ալբերտ Բաղդասարյան, ով 30 տարի պայքար են այդ գաղութացման մեջ։ Բոլորին ճանաչում եք 88 թվականի ժողովության։ Պայքարի մեջ են եղել, անընդհատ մեզ խաբել ու ուղղել են։ Ձեզ ազատ, անկախ Հայաստանը ազգային ժողովրդավարական բեմերի գլխավորությամբ, ով իրականություն է դարձնելու հայ ժողովրդի նվիրական երազները։ Դուք հավատաց եք, սատարեք, ես կտեսնեք, որ իրականություն է դառնալու։ Այժմ բոլորը խմբով գնում ենք հյուպատոսարան։ Դեքսե Մագի, ժողովրդյան, նախքան ծալվելու ուզում եմ ձեզ հայտնել, որ մեր հաջորդ քայլը լինելու է մեքենաներով Արցախ հաջորդ Սիրակի նոյեմբերի 7-ին ժամը 12-ին, եւ մենք սկսելու ենք մեր մեքենաներով Արցախը Բրդանկի առաջնորդարանի մոտից, ուսարմելենք դեպի Գլենդեր։ Իսկ դրանից հետո 3-ի օրը նոյեմբերի 9-ին ժամը 7-ին այստեղ նորից Գլենդերի քաղաքապետարանում հավաքվելու ենք։ Տեսնում ենք Իրաքի նոյեմբերի 7-ին ժամը 12-ին Բրդանկի առաջնորդարանի արխիվից ծառայելու ենք մեքենաներով, իսկ 3-ի նոյեմբերի 9-ին հավաքվելու ենք այստեղ մեր բողոքի ցույցը շարունակելու փողոցներով։ Մյուս տարի Վիլստոնյան Հայաստանում, մյուս տարի Վիլստոնյան Հայաստանում, մյուս տարի Վիլստոնյան Հայաստանում, Russia and Turkey, hands off our land, Russia and Turkey, hands off our land, Russia and Turkey, hands off our land. Freedom for the Armenian POWs. Freedom for Armenian POWs. So, Sarvum Eng, Debi Hupatosaryan. Yes, it's a lot of
Bir öpe.
Wilsonyan Hayastan. Wilsonyan Hayastan. Wilsonyan Hayastan. Wilsonyan Hayastan. Ժողովուրդյան, ես հատուկ եմ ասում այսպես, Լուփածո Սարամի դուռը։ Բոլորը ականջների նող անեն։ Այդ Հայաստանը ունենալու են։ Ոտքի են կանգնել։ Եմ մեր ազգային նպատակներին իրականություն ենք տալու։ Մեր ձեռքն է մեր բախտը։ Եթե ոտքի կանգնենք, մենք կհասնենք մեր նպատակին։ Եթե նստենք դիվանին ու սպասենք, մեր տեղը ոչ մեկը մեր հարցը չի լուծելու։ Ոչ մեկ այդ տեսակ նոնց են լուծում մեր հարցերը։ Մեզ մայրադրամ դարձնելով թուրքի ու ռուսի մեջ, օր-օրին կտրելով տոներան տալով տոներան, հիշեք կլը առաջին հանրապետության ժամանակ, հիշեք գարսը, հիշեք արդահանը, հիշեք Սուրմալուն ոնց են տվել, ինչ են վերցրել են կողմից Ռուսաստանը, թուրքերից, որ այդ կողմից են տվելը։ Հարգելի ժողովուրդ, այսօր մենք հավաքվել ենք այստեղ, քաղաքապետարանի մոտ մեր բողոքի ցույց ենք անցկացրել, եւ ոտքով եկել ենք այստեղ այս փոքրիկ կողմաճնորը, որը մեր Հայաստանն է, մեր ձայնը բարձրացնելու Հյուպատոսարանի առաջ, մեր բողոքի ցույց ենք անում, եւ ցույց ենք տալու ոչ մի դավաճանական հաստատու ստորագրվի, չեն թույլ տալու եք վերջ։ Այո, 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 Հայաստանի Հանրապետության ոչ լեգիտիմ դավաճանական կառավարությունը երկիրը փաստացի ոչնչացնելու զուգահեռ նախաձեռնել է նաև այն իրավականորեն թշնամին հանձնելու և իրավականորեն կործանելու գործողություն։ Դա ենթադրաբար տեղի է ունենալու առաջին կապիտուլյացիայի տարելիցին, նոյեմբերի 9-ին կամ 10-ին։ Ինչ են որ ստորագրի ռեժիմի պարագլուխը, այն լինելու է թե իրավական, բայց ապօրինի և ոչ լեգիտիմ փաստաթուղթ։ Այդ փաստաթուղթը լինելու է դավաճանական, թշնամական ակտ ընդդեմ Հայաստանի, որ բարդացնելու է Հայաստանի հաջորդ ազգային իշխանությունների գործը, համեն երկիրը մահվան փակուղուն։ Քանի որ հյուպատոսությունները, քանի որ հյուպատոսությունները, դեսպանությունները, և այլ դիվանագիտական կամ առևտրային կազմակերպությունները հանդիսանում են տվյալ երկրի իշխանության ներկայացուցչական մարմիններ, այսպես Հայաստանի հյուպատոսության առջև պահանջում են դավաճանական ռեժիմի չստորագրել որևէ փաստաթուղթ։ Երեք, Թուրքիայի ղեկավարությունը հայտարարել է, որ այդ մեզ կոչված բնական ազդակներ են ստանում Հայաստանի։ Դա նշանակում է, որ այդ ռեժիմը շարժվում է ոչ միայն Հայաստանի մի հստահատված Ադրբեջան ճանաչելու ուղով, այլև ցեղասպանությունից և պահանջատվությունից հրաժարվելու ճանապարհով ամոթ ռեժիմին։ Ամոթ ռեժիմին։ Բուրկա չի կարող դա հանդուրժել, մենք չենք կարող դա հանդուրժել, պահանջում ենք չստորագրել որևէ փաստաթուղթ։ Այո, պահանջում ենք չստորագրել որևէ փաստաթուղթ։ Այո, պահանջում ենք չստորագրել որևէ փաստաթուղթ։ Պահանջում ենք չստորագրել որևէ փաստաթուղթ։ Պահանջում ենք դադարեցնել բոլոր բանակցությունները Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Պահանջում ենք դադարեցնել բոլոր փաստաթղթերը Ադրբեջանի հետ։
Երկուտերի Դավաճանները չեն կարող բանակցել Ելնելով մեր երկրի շահերի Որովհետև լինելով դավաճան Արդեն պասարկում են միայն ու միայն Թշնամու շահերը Չեն թույլ տալու Ոչ մի դեպքում չենք թույլ տալու Պահանջում ենք հեռանալ իշխանություններին Դավաճաններն այլևս երբեք Հայաստանում չպետք է իշխանություն ունենան Այո Դավաճանները Հայաստանում այլևս չպետք է իշխանություն ունենան Այս ռեժիմը պետք է հեռանա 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 Բանզինը ապացուցեց, որ եկել է վերջակետ դնելու մեր պատմության վերջի մեջը փակելու։ Դրա համար թույլ չենք տալու։ Այս ռեժիմը պետք է հեռանա։ Այս ռեժիմը պետք է հեռանա։ Ազգային ժողովրդական թևերը պայքարում է, ես շարունակելու եմ պայքարել Կանուն Հայաստանի թևության Եվ դավաճաններին մակրալներից ման։ Ազգային ժողովրդավարական կեդերը պայքարում է, ես շարունակելու եմ պայքարել Կանուն Հայաստանի թևության Եվ վերջապես մեր երկիրը մակրելու դավաճաններից Պետք է մակրենք մեր երկիրը ծախումներից, դավաճաններից Պետք է ազգային ժողովրդավարական բևեռը Սալով իշխանության անիմյուս կրաճա Մեր դավաճաններին ազգի պետք է հայտնաբերվի Հրապարակային օրեն սպախարակվի Եվ դատարանի առաջ կանգնեցվի Որպես դավաճան Հայտնական յուրը մերկը Գալու է Այո Հայաստանը պետք է ապրի Հայաստանը պետք է ապրի Դեց այն Հայաստանը որ ազգային ժողովրդավարական բևեռն է կերտելու Դեց այն Հայաստանը որ ազգային ժողովրդավարական բևեռն է կերտելու Ուրա ժողովուրդ Հայաստանը ընդունել է ազգային իշխանությունը Եվ հիմք կդնի իր ազգային նպատակների ու երազանքների իրականացման։ Ուրա։ Ես անի գտնվում ենք այստեղ մեր հողի վրա։ Երժում եմ այդ ծապիկար իշխանությունների ցուցակը մեր սահմանները։ Այո։ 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 Մեր սահմանները։ Ես հոգուտ ներգաբար որևէ մեկը այդ սահմանները փոփոխեմ։ Nibel Davacan! Nibel Davacan! Nibel!
ձեր են կանգնել։ Բոլորի համար ինքան է ԿԳԲ-ն։ Մեջը այս հայտի լռել 70 տարի չի թողել որ այս մասին խոսեն։ Իսկ սա մեր անձնագիրն է ժողովուրդ։ Հայ ժողովրդի անձնագիրը հաստատված անձնագիրն է ժողովուրդ։ Սա մեր անձնագիրն է, մեր օրինական պաշտպանը, հաստատուղթը, որով մենք գնում ենք միջազգային դատարան մեր կանգնելու իրավունքներին։ Ժողովուրդ, միաց միաշնաբար մեր գլենդելի փորիս դեպարտմենտի իշնական հնարվեք։ Thank you! Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։